Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը ռեկորդային աճ է գրանցել, ավելացել է 180-ով հասնելով 3718-ի։ Գրանցվել է մահվան ևս մեկ դեպք, հաղորդում է Առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 70-ով եւ հասել 1500-ի։ Իրականացված թեստավորումների ընդհանուր թիվը 34766 է։ Մահվան նոր դեպքի վերաբերյալ նախարարությունը հայտնում է, պացիենտը 65 տարեկան տղամարդ էր, չի ունեցել ուղեկցող քրոնիկական հիվանդություն։ Մահացածների ընդհանուր թիվը հասել է 48-ի, կորոնավիրուսով առեկված ևս 21 անձ ըստ նախարարության մահացել է այլ պատճառներով։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 2149 մարդ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ուղիղ եթերի ժամանակ հայտարարել է, համընդհանուր կերպով չեն պահպանվում հակահամաճարակային պայմանները։ Եթե այս տեմպերով մենք գնանք եւ նոր հիվանդությունների դեպքերը այս տեմպով ավելանան, մենք նորից ստիպված ենք լինելու գնալ սահմանափակումների եւ սահմանափակումների նպատակը այն է լինելու, որ հանկարծ մենք չունենանք այնպիսի իրավիճակ, որ բուժօգնության կարիք ունեցող որևէ քաղաքացի մնա առանց բուժօգնության, այսպիսի վիճակը բացառելու համար, բայց մենք բոլորս անհատական պատասխանատվությամբ կարող ենք այս իրավիճակից խուսափել եւ ձեզ կոչ եմ անում, խնդրում եմ խստիվ հետեւել հակահամաճարակային կանոններին եւ այդ կանոններից 3-ը իմ կարծիքով լիարժեք տալիս են հնարավորություն, որ մենք խուսափենք վարակվելուց։ Առաջինը սոցիալական որոշակի հեռավորության պահպանումը, երկրորդը չախտահանված ձեռքերով դեմքին չդիպչելը եւ երրորդը չախտահանված եւ չմաքրված սպասքից ընդհանրապես չօգտվելը։ Այսօր ժամը 17:55-ը կայանա սահմանադրական կարգի տապալման հարցով մարտի 1-ի գործով հերթական դատաքննությունը եւ դատավոր Աննա Դանիբեկյանը պետք է հրապարակի որոշումը Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակելու վերաբերյալ։ Հայաստանի 3 եւ Արցախի 1 նախկին վարչապետների միջնորդությունը մերժում է թե բավարարում, այսինքն Քոչարյանը ազատ կարձակվի թե կշարունակի մնալ կալանքի տակ։ Հիշեցնենք, Հայաստանի նախկին վարչապետներ Խոսրով Հարությունյանը, Վազգեն Մանուկյանն ու Կարեն Կարապետյանը եւ Արցախի նախկին վարչապետ Անուշավան Դանելյանը անձնական երաշխավորությամբ խնդրել դատանից կալանքից ազատել Քոչարյանին, խոստանալով, որ նա որևէ տեղ չի գնա, բարեխղճորեն կներկայանա դատաքննությանը։ Հիշեցնենք, Քոչարյանին 3 Իզմիլյան բժշկական կենտրոնում վիրահատել են։ Այսօր խորհրդարանական ճեպազրույցների ժամանակ լրագրողները Իմ քայլի ներկայացուցիչներից հետաքրքրվել են, թե իշխանությունն ինչ փաստեր ու հիմքեր ունի, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը համագործակցում է արտախորհրդարանական ուժերի նախկինների հետ։ Ապօրինի ձեռքբերված գույքի բռնականացման օրենքը շատ հայտնի է, որ կոնկրետ ընդդիմություն է առաջացրել կրկին նախկին իշխանությունների հետ կապված շրջանակների հետ։ Բանը նրան է հասել, որ օրինակ հանրապետության նախագահը եւ ստորագրեց սույն օրենքը իր դեմ անձնական հարձակում սկսեց իր ընտանիքի անդամների դեմ, հիմա չմանրամասնեմ։ Լուսավոր Հայաստանը ինչպես է քվեարկել այդ օրենքի մասով։ Քվեարկել է դեմ։ Դա ձեռնպահ, որը նույն ինքը հիմա մենք դատում ենք վերջով, չէ՞։ Հիմա ինչով մենք կարող ենք ընդհանրապես եզրակացնել այս կամ այն քաղաքական ուժի դիրքորոշումը։ Իրենց պահվածքով, փաստերով, մենք ասում ենք փաստ, կողմ չեն քվեարկել դրան։ Ռոմե Ռուբինյանի հայտարարության անդրադարձել է այսօր խորհրդարան եկած Էդմոն Մարուկյանը։ Միքայել Մինասյանի հետ, օրինակ, այսպես ասեմ, վերջին խոսակցությունը ձեր երբ է եղել, ինչ կոնտեքստում, ի վերջո դուք խոսում եք նախկին իշխանություններից որևէ մեկի հետ, ինչ հարաբերություններ են, խնդրեի մանրամասնեիք մի քիչ այս մասին, շնորհակալություն։ Հերթով գանք, կամ վերջից ուզում եք գանք, որ չմոռանանք։ Ուրեմն դուք արդեն ձեր հարցի մեջ բան եք ասում, որը դա չկա։ Այսինքն ասում եք Միքայել Մինասյանի հետ ձեր վերջին կապը երբ է եղել։ Դուք ասենք դա նույնն է абսուրդ է, էլի ձեր տված հարցը իր մեջ արդեն բան է։ Պայմանական հիմա ես մեկին կարող եմ ասել ինչ որ մեղադրանք, ազրպարտություն իրականությանը չի համապատասխանում։ Հիմա ովքեր որ ընդդում են, մեղադրում են, զրպարտում են։ Դուք նրանցից քիչ առաջ ապացույցներ ուզեցիք, ճիշտ է։ Ձեզ չներկայացրեցին ապացույցներ։ Հիմա դրանից հետո այդ հարցը ինձ ինչ եք տալիս։
Նորից եմ կրկնում, լուսավոր Հայաստան կուսակցությունը ոչ մի կապ չունի, ոչ Միքայել Մինասյանի, ոչ էլ նախկին իրաց թվարկած ցանկացած նախկինների հետ։ Եվ նաև ես ուզում եմ ասել հետևյալը, այսուհետ երբեք լուսավոր Հայաստան կուսակցության որևէ ներկայացուցիչ չի պատասխանելու նախկինների հետ կապերի վերաբերյալ որևէ հարցի, որովհետև այս օրերի ընթացքում մենք սպասում էինք հայտարարությունները հիմնավորող ապացույցների, դա չեղավ։ Հիմա այսուհետ ով որ կասի, սիրելի լրագրողներ, դուք պետք է այդ հարցը տաք այդ մարդուն ասեք ապացույցի, այդքան բան, ոչ թե գաք ինձ ասեք, ես բանը ասենց ասավ դու հետքի, որովհետև անդադ դուրս կգա, որ մենք անդադ արդարանում ենք, իսկ մենք արդարանալու բան չունենք։ Էդմոն Մարուքյանի հորդորինակ անջալու լինելով լրագրողներն այսօր հարց է տվել են Ալեն Սիմոնյանին, թե ինչ ապացույցներ կան ի վերջո Մարուքյան-Մինասյան կապի մասին։ Դուք ուզում եք Միքայել Մինասյանի եւ Էդմոն Մարուքյանի լուսանկարը, որտեղ որ ինքը գումար է փոխանցում, նման նկար չկա եւ չի կարող վերջացնեմ, կարելի է վերջացնել։ Չի կարող պես բան լինի։ Տեսեք, ներողություն, կարելի է պատասխանել։ Օպերատիվ, ես օպերատիվ չեմ, դուրս ինչ եք։ Օպերատիվ տվյալներ են ստացել եւ դիմել են դատախազում, հարգելի մի բան, պատասխանում, գանեմ ջան։ Ուրեմն, վերցնում եք պարոն Մարուքյանի, սկսած իր անհատական պատգամավոր լինելուց վերջացած վերջի քվեարկությունը։ Բոլոր այն դեպքերում ինքը չի վախենում եւ չակերտավոր վախենում, հա, չի զսպում իրեն Խաչատրյան Գագիկի անունն է տալիս, մյուսների անունն է տալիս, բայց լսել եք, որ ինքը Միքայել Մինասյանի անունը տա, վատ կոնտեքստում, բացի նրանից, որ ասում է, չէ, դե գնացեք ապացուցեք։ Քվեարկությունները, որոնք անմիջականորեն վերաբերվում են Միքայել Մինասյանին։ Քվեարկությունները, որոնք անմիջականորեն վերաբերվել են նախորդ իշխանությանը, ասեմ, կառավարության բոլոր ծրագրերին պատգամավոր Էդմոն Մարուքյանը կողմ է քվեարկել։ Ելք-խմբակցության ավականու ժամանակ մենք մեծ վեճ ենք ունեցել ելք-խմբակցությունում, երբ որ Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացուցիչները Դավիթ Խաչակյանը եւ Անի Սամսոնյանը պնդում էին, որ մենք պարտավոր ենք քվեարկել Տարոն Մարգարյանի վերած քաղաքի բյուջեին ու մեծ շատ վեճ ենք ունեցել։ Իր բոլոր գործողությունները, ինչպես նաև շատ ելույթներ, որոնք հիմա չեմ ուզում մեջնել ժամանակ տալ չէ։ Երբ Դաշինքի խումբն է, որտեղ 3 ամսի 16-ին կոչ եմ անում, գրում եմ դուրս եկեք փողոց, որպես ավականի, որպես երևանցի։ Դա ձեր կուսակցական դիրքորոշումը թող չլինի, բայց դուրս եկեք։ Հիմա այս մարդը ասում է, դες բան չի եղել։ Այս բանը եղել է։ Ավարտեց ինքը ասում է, ես գրել եմ, դու շենեք։ Խանգարի դուք այդ ժամանակ Հինա անդր հրապարակյալ են, ջան։ Չէ, արդեն հրապարակեցի վերջացրի։ Ուրեմն Ալեն Սիմոնյանը ասել է, ճեպազրույցը շարունակ։ Ես ընդունում եմ այն ներողությունները, որ ասեցիր, շատ գնահատում եմ դա, եւ կոչ եմ անում ձեզ վերադառնալ աշխատել, որովհետեւ այն բանը, որը որ դուք ստեղ ասում եք, առայն որ այլ կարծիք չկա եւ այլը, վիրավորանք այլ կարծիք չի կարող։ Ալեն, հետևից խփողները։ Ոչ մեկ հետևից չի խփել։ Տեսանյութ կա։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Արշավիր Ղարամյանը ազատման դիմում է ներկայացրել, այս մասին նա գրառում է արել Facebook-յան իր էջում։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնից ազատման դիմում եմ ներկայացրել, ինչը իհարկե չի նշանակում, որ ինքս ինձ ազատում եմ Արցախի անվտանգության ապահովման գործում ունեցած անձնական պատասխանատվությունից։ Հավաստիացնում եմ, որ անկախ պաշտոնից կարգավիճակից շարունակել եմ իմ առաքելությունը, գրառման մեջ նշել է նա։ Հիշեցնենք, այս օրերին Արցախ է գործուղվել Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Ազգային ժողովի անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանն այսօր այցելել է ԱԱԾ վարչական շենքերից մեկում տեղակայված Երևան կենտրոն մեկուսարան։ Այցից հետո ուղիղ եթերի ժամանակ պատգամավորը հայտնել է, որ շրջանառվող տեղեկությունները, թե հիմնարկի 3 աշխատակիցների մոտ հաստատվել է կորոնավիրուս, չեն համապատասխանում իրականությանը։ Ասեմ, որ հիմնարկում որևէ վարակակիր աշխատակից չկա։ Ըստ էության հիմնարկում խոցելի խմբում գտնվող որևէ աշխատակից, որևէ կալանավոր, որևէ դատապարտյալ չկա։ Նրանց ես բուժմաս մտա հրակատարողական հիմնարկի, անձամբ տևական ժամանակ զրուցել եմ բժշկի հետ, բուժքույրերի հետ, ովքեր հիմնական ծառայությունն են իրականացնում եւ զբաղվում են ոչ միայն դատապարտյալների եւ կալանավորների առողջությամբ, այլև հսկում են աշխատակիցների
ուրեմն առողջությունը հետևում են նրանց ջերմությանը, առողջության, այսպես օրվա ընթացքում հնարավոր գանգատներին եւ այլն։ Ճանապարհային ոստիկանությունը այսուհետ կիրականացնի ծածուկ ծառայություն։ ՃՕ պաշտոնական հաղորդագրության մեջ ասված է, որ դա արվելու է ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման, ճանապարհային երթևեկության կանոնները խախտող վարորդներին հայտնաբերելու աշխատանքներն առավել արդյունավետ դարձնելու նպատակով։ Այս մեքենաներով ծառայություն կիրականացնեն ճանապարհային ոստիկանները, որոնք կհայտնաբերեն ճանապարհային երթևեկության կանոնների խախտում կատարած վարորդներին եւ բարձրախոսով կպահանջեն կանգնեցնել տրանսպորտային միջոցը։ Մեքենաները կահավորված են տեխնիկական բոլոր միջոցներով ցանկացած տիպի խախտում հայտնաբերելու եւ արձանագրելու համար, ասված է հաղորդագրության մեջ։ Աշխարհում հայտնաբերված COVID-19 դեպքերի ընդհանուր թիվն անցել է 4.260.000-ը, համաճարակի զոհերի թիվը մոտենում է 292.000-ին, բուժվել է ավելի քան 1.5 միլիոն մարդ։ COVID-19-ի ախտորոշմամբ հիվանդանոց են տեղափոխվել Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը եւ կինը։ Լրագրողների հաշվարկներով վերջին անգամ խոսնակը Վլադիմիր Պուտինի հետ շփվել է ապրիլի 30-ին, բայց ինքը Պեսկովն ասում է, որ նախագահին չի տեսել ավելի քան 1 ամիս։ Կորոնավիրուսով հիվանդ է նաեւ Մոսկվայի Բոտկինի անվան հիվանդանոցի գլխավոր բժիշկը, նա իր կաբինետում է բուժվում։ Մայիսի 3-ից Ռուսաստանում ամեն օր հայտնաբերվում է կորոնավիրուսի 10,000-ից ավելի նոր դեպք։ Մոսկվայում եւ Սանկտ Պետերբուրգում սկսել է գործել պարտադիր դիմակ եւ ձեռնոցկրելու ռեժիմը։ Ջոն Հոփքինս համալսարանի տվյալներով Ռուսաստանը վարակվածների թվով աշխարհում երկրորդն է։ Ֆրանսիայում երկրորդ օրն է COVID-19-ի սմավան դեպքերի թիվն աճում է։ Անցած 1 օրվա ընթացքում երկրում արձանագրվել է կորոնավիրուսի 708 նոր դեպք, 348 մահ։ Այնուամենայնիվ, այս վարակով հոսպիտալացված հիվանդների թիվը, ինչպես նաեւ ծանր վիճակում գտնվող հիվանդների թիվը Ֆրանսիայում շարունակում է նվազել։ Բելարուսում, որտեղ հայտնաբերվել է կորոնավիրուսով վարակված մոտ 25,000 մարդ, ակտիվորեն պատրաստվում են օգոստոսին անցկացվելիք նախագահական ընտրություններին։